Catalonia ne sver ceres haitararets ir ankakhutyan masin, isk menk hents hima haitararumenk, vor mer herustashoun sksvume. Yeterume mama yepatsnurish e yev ishesnem khaghi kanonneri masin. Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի կամ ղեկավարի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլ նաև նրա մոտ ազգականներից որևէ մեկը։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է մրցանակ Էլդորադո կենցաղային տեխնիկայի և տան պարագաների հիպերմարկետների ցանցի կողմից։ Մամայի եփած նուրիշ է։ Դե ինչ, եկավ այն հրաշալի ժամանակը, երբ որ ես պետք է ներկայացնեմ այսօրվա մեր խաղի գլխավոր հերոսներին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ներկայացեք, խնդրում եմ։ Պողոս։ Պողոս և Մարիանուշ։ Ամանա։ Շատ ուրախ եմ։ Իսկ դուք Վարդան, Անի։ Վարդան և Անի։ Կինս։ Այսօր ընտանեկան բաթլ է մեզ սպասվում, ամուսնական զույգը ընդդեմ պարզապես մայր և որդու։ Բոլորս գիտենք, որ նրանք Էլենի օրագիր հեռուստասերիալից են, այսօր մենք կպատրենք նրանց իրական դեմքեր և կտեսնենք, թե ինչպիսին են նրանք խոհանոցում։ Դե ինչ, ժամանակն է սկսել, սկսում ենք դուք, կարծես թե։ Իսկ դուք անցեք ձեր սրահը, որտեղից որ նայելու եք, իսկ հետո նաև մասնակցելու եք, գնացինք։ Համոզված եմ, որ բոլորդ արդեն տեղավորվել եք հեռուստացույցի դիմաց, քանի որ մենք պատրաստ ենք ես, Փողոցը, Մարիանուշը և իհարկե գաղտնի բաղադրիչը, տեսնենք թե ինչ է կամ ով է այստեղի ժպտալու Փողոցին։ Դե 3-4 բարևի։ Բարև Հավի կրծքի միս։ Ինչ ենք պատրաստում այսօր Տիկին Մարիանուշ Հավի կրծքի մսից։ Իմպրովիզ Հավի մսով։ Ինչ է պետք իմպրովիզ պատրաստելու համար, 1 րոպեվա ընթացքում պետք է անպայման հասցնեք դա ամեն ինչ հասցնել ձեր սիրելի որդուն, որ նա հասցնի այդ ամենը բերի այստեղ, և մենք սկսենք իմպրովիզ Հավի կրծքի մսով։ Ունեք 1 րոպե, պատրաստ եք։ Այո։ 3-2-1-0 գնացինք։ Գազար, փող, ահա, սող, համեմունքները բեր, աղ, սև բիբար։ Բաներ գիտի, բայց գազար, սող, համեմունքներ, մի քիչ արագ, մի քիչ արագ։ Սև բիբար, կարմիր բիբար, հիլ, հիլ, հիլը բեր, շաֆրան, շաֆրան, ահա, ավելի թանկ բրինձ դեղին, փող, բրինձ, ուրեմն տոմատի մածուկ, ոլորը, եգիպտացորեն։ Շնորհակալություն Այելոյին, ամեն ինչ ունենք։ Այդ դեղին բրինձը, սպիտակ բրինձը էական է, հա։ Այո, այստեղ մի քիչ իմպրովիզի մեջ դեղին պիտի լինի։ Հետաքրքիր համունի դեղին բրինձը։ 14 վարկյան։ Էլ ինչ, շուշուտ ասա, մամա։ Ինձ թվում է, այլ ոչ մի բան։ Աղը բերել ես։ Հա, աղը բերել եմ։ 7, 6, 5, կանաչի պեչի։ Չէ։ Չէ, 3, 2, 1, արի։ Իմպրովիզի համար մեզ փաստորեն պետք է Հավի կրծքի միս, յուղ, տոմատի մածուկ, կանաչ ոլոր, դեղին, բրինձ, եգիպտացորեն, սող, գազար, աղ, բիբար, տարբեր տեսակի սև, կարմիր, քաղցր և կծու, հիլ և շաֆրան։ Նաև մեկ բացիչ հասցեց բերի, դա էական չէր, հետո կարող էր բերի։ Ինչ-որ բան մոռացել ենք։ Այո, մի բան մոռացել ենք։ Ինչ ենք մոռացել։ Այնտեղ ինչ-որ աջիկա կոչված չոր։ Ահա, չոր աջիկա, դա կարող եք դուք բերել, սեղմելով խուճապի կոճակը, դուք արագացնում եք ժամանակը, և ասեմ, որ առաջին անգամ կարող եք սեղմել խուճապի կոճակը 10 րոպե անց խաղը սկսելուց հետո։ Դուք ունեք ընդամենը կես ժամ, եթե Պողոսը պատրաստ է, հոգեպես, որտեղ Տիկի Մարիանուշը տեսնում է, որ պատրաստ է, մենք կարող ենք սկսել։ Պողոս, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ 1, 2, 3, 4, գնացինք։ Ժամանակը գնաց, ինչ անում։ Մաքրի, մաքրի Պողոս է ամեն ինչը։ Դանակները այնտեղ։ Դանակները։ Տիկի Մարիանուշ, սիրում եք խոհանոցում իմպրովիզներ անել։ Լինում է։ Իմպրովիզ տոլմա։ Լինում է։ Իմոց ստացվում, այո։ Ինչ եք ավելացնում տոլմայի մեջ, որ դառնա իմպրովիզ, ոչ թե դասական։ Իհարկե, մեր պապիկը չի սիրում իմպրովիզներ, բայց ես միշտ անում եմ։
Պապիկը չի սիրում, բայց միշտ անում է։ Պապին միշտ ասում է, իմպրովիզներով լավ չէ։ Պապիկը ջազը չի սիրում։ Սիրում է։ Չէ, ջազ շատ ասում։ Ահ, ուրեմն պապիկը ասում է, իմպրովիզները թողեք ջազին։ Այո, սնունդի մեջ խնդրում եմ։ Բարևում ենք պապիկին, ցանկանում ենք երկար տարիներ կյանք։ Ավելի մեծ դանակ կարելի էր վերցնել, բայց լավ է կտրումը, պարապել եք տանը։ Չէ, սիրում է, ինքն էլ է սիրում խոհանոց մեկ-մեկ։ Սիրում է խոհանոց, բայց շատ չէ։ Եկեք բացատրենք շուտ մեր հերոստատիտողին, թե պատրաստման եղանակը ինչումն է։ Ուրեմն այս ամբողջը պետք է կտրատենք, խառնենք իրար և պետք է դնենք գազօջախի մեջ։ Ոնց է գալիս սոխը խառնել հավի կրծքամսի հետ։ Այո, այսպես պետք է խառնենք, սոուս սարքենք։ Ահ, սոուս պետք է, այո։ Այո, սոուս ենք անում, պաստորեն, իսկ դեղին բրինձը ինչ ենք անում։ Դեղին բրինձը առանձին պետք է սարքենք։ Դա առանձին, այո, առանձին գալիս է, ահա, փլավ պետք է սարքենք բրինձից, այո, հասկացա, բրինձը պարզապես, բրինձը մի քանի հիլով և շաֆրանով պետք է բրինձի փլավ պատրաստենք, հասկացա, դիշ, այդ լից, այդ ապսեի մեջ են ապակի, դիկի մանը, ինչով եք զբաղվում բացի իմպրովիզ անելուց խոհանոցում, աշխատել եմ ոստիկանությունում, պաշտպանության նախարարությունում, ոստիկանությունում ստորագետ պաշտպանության նախարարություն, երկու տեղն էլ, այո, աշխատել եմ, ինչ կոչում ունեք, Ենթասպա եմ կոչվում։ Ենթասպա։ Որ բաժիններ մեկ աշխատե։ Գաղտնի։ Գաղտնի մաշ, շտաբ։ Փագեցինք այս թեման, փագեցինք գաղտնի մաս վերջ, արդեն մեջ։ Իրականում բժիշկ է ինքը, բժշկուհի է, բայց հետո եղը կյանքի բերումով տենց այդ մասնագիտությունը շարունակել։ Իսկ տանը օրինակ հավասար զգաստ շարվել։ Այո, փոքր ժամանակ ճղա։ Երբ է եղել վերջ ճանկը։ Չեն լսում։ Վերջ։ Սա ինչ է, ուզում հասկանալ, ինչ է։ Այդ անհաջող մասն է, գազ։ Այդ անհաջող մաս էր, մեզ պետք։ Սա իրականում ամենահաջող մասն է։ Պողոս մանրացրու, արագացրու, Պողոս ջան, այդ աղբ հեռացրու տեղից։ Մի օր ասես թողինք այստեղ։ Սա կլինի մեր այսօրվա հաղորդման թալիսմանը։ Ամենահամեղ մասը գցեց։ Այո, չի հասկանում։ Ինչ պետք է անի։ Փողոշը մանրացնում, արագացրու, արագացրու։ Արագաշարժն է։ Չէ, չէ, արագաշարժ։ Անդավաշարժ։ Շատ դանդաղաշարժա։ Այդ լավ է, ինչն է դանդաղ։ Այդ դանդաղ է, ամեն առավոտ արթնացնում ենք, Փողոս վեր կաց, արագացրու, արագացրու։ Բա ոնց է, որ դուք այդպիսի կյանքի ուղի ունեք, իսկ Փողոսը որոշեց, որ դառնա դերասան։ Չի հարցրեց։ Չէ, որ ճիշտն ասեմ, այն որ ճիշտ ասա, այսօր անկեղծության երեկո։ Այն որ փոքրուց փոքր ժամանակ հարցում են, ասում են, ինչ ես ուզում դառնաս, իմ հորքուրի մարդը հարցնում էր, ամուսինը։ Միշտ ինքն էր հարցնում, մենակ ուրիշ մարդ։ Չէ, ուրիշ մարդ հարցնում են, ես ճիշտն ասած, որ քանի որ ինքն էլ ոստիկան, այտենց միշտ որ հարցրել են, հա։ Ոստիկանը ու կարծես դուք եկել փոքր ժամանակ եւ բան այդ ժամանակ ես իրան ոնց որ աչքիս առաջ ինքներ եւ հարցնում էին, ասում էին, որ ոսնեմ ոստիկան դառնամ, բան, բայց դա այդ փոքր ժամանակվա ինչ որ խոսքեր էր, որ չիրականացավ, բայց պարզապես վարդագույն երազանք, որ չիրականացավ։ Իսկ չի ուզենա ֆիլմում ոստիկան խաղալ։ Ну, ֆիլմը ուրիշ է, կարող է, եսիմ։ Կոմիսար Մեգրեն լիներ, կամ կոմիսար Ժուֆ։ Մնաց 20 րոպե, 42 վայրկյան է միջելու։ Աման։ Աման։ Էսեմ, ինձ թվում է, ասենք լցնում, հա։ Ահա, դի, շուշու, շուշու, շուշու։ Շուշու ջոր, դες գոնը մի 20 րոպե պետք էր, որ հավիկը ընդդեմ։ Հա։ Արագացու, բոլորը բացի, հավը կտրատի։ Բոլորը բացի, հավը կտրատի, չի կարող միանգամից, գուցե օգնեք իրան։ Կամ չէ, չէ։ Օգնեմ։ Փլավը պետք է պատրաստի։ Ենթադրում եք ինքը կոչումով ձեզանից ցածրան, չի՞ եք իրան հարցում, ես չեմ հասկանում։ Գալիս եմ օգնելու։ Չէ, դեջ վեր, ասեք։ Գալիս եմ, սկսեք ու գնացեք։ Գնացեք վեր։ Ես գալի չեմ։ Արագացրու ուրա ջուրը։ Չես անում։ Էսի չեմ կամ։ Տվեք ես ոչ։ Բայ բացեք։ Վա։ Մամա հերիք։ Հավիկին, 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 հավիկին։ Համը ժամանակ արագ է գնում, հիշում եք, չէ՞։ Թող ես կանեմ։ Արի կտրատի։ Դու ուրիշ բան ա։ Всё, всё, գնա։ Լավը պիտի դնես, կարելի ա։ Թող գնա։ Ինչքան ա գնում։ Ինչքան ա գնում, արդեն 18 րոպե մնաց, 42 վայրկյան։ Պարոն Ենթասպա, ձեր ուրեմն բացակայության ընթացքում ոչ մի
դեպքեր տեղի չեն ուծեվատ։ Ամեն ինչ շատ լավ, ուրախ եմ դրա համար։ Էս սկսեցի։ Դիտի մաներ կտրատ, մաներ կտրատի, որ։ Բայց զգացեց, որ երկար տանեմ ոստիկանություն մեկ աշխատե տենց շատ հստակ սեղմեցիկ կոճակին։ Ահա, ջղայնացել եմ։ Պողոս, արա գա։ Պողոս իրեք ջղայնացել։ Այո։ Վերջ անգամ եփեք լուրջ ջղայնացել են։ Եվ ի՞նչն է պատճառը։ Ոյ։ Ես ընդհանրապես ճիշտ ասած շատ եմ սիրում մամայի ներվեն ուտել տենց։ Ասած բզում եմ ոնց որ ասած։ Ջղայնացնում ա կատակի միջոցով, բայց ես իհարկե ջղայնանում եմ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն ա։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Yeah. Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Ող, մենք փլավը պետք է սարքենք դեռ։ Փլավը չգինեմ, բայց հավին գոնե դրեք ջեռոցի մեջ, որտեղ եթե փլավը չհասցնեք, դա կլինի Այո, պետք է խառնվի դրի փող հերիքա, խնդրում եմ։ Դեր պետքա եփի, հիշեք, որ պետք է եփի, չմոռանաս։ Եփի, փողոս, հերիքա, փողոս ջան, հերիքա, խնդրում եմ։ Մաման, երկու բաժին պետքա հերիքի, չէ՞։ Կհերիքի դու դիր։ Ձեզ դուր է գալի, ինչպես է ձեր որդին խաղում հերոստասերիում։ Նայում եք ֆիլմը։ Այո, նայում եք։ Բոլորը հավաքվում եք այն Հոլքուրի ամուսինը վանգարսը։ Բոլորը նայում են։ Չէ, չէ։ Քնարկում։ Չէ, դուք չեք քնարկում։ Ես չեմ։ Չեք քնարկում։ Հետո դունը իրենք չէ, իրենք։ Ամենահետաքրքիրը քնարկում։ Ինչ եմ անում։ Ախ, բիբար, բոլորը դիր այդ համեմունքները, այտենց դիր, մի քիչ այտենց։ Ահա, մի քիչ էլ, մի քիչ էլ, մի քիչ էլ։ Լավ։ Ահա։ Սև բիբար, կարմիր բիբար։ Իրոք որ շատ դանդաղաշարժ։ Արագաց, արագաց, բոլոր իրար հետ տար։ Այդ գծ։ Էս մյուսն էլ։ Կորուղը շատ լինի։ Չէ, չէ, դիր, դիր, ոչինչ, դիր, դիր։ Ահա։ Շատ լինի, քիչ չէ։ Տոմատը, երկու գտալ տոմատ դիր, մի քիչ էլ ջուր գլցնես ու խառնես։ Ես գիտեմ, որ հերոստասերիալը ինքը բացասական կերպար է խաղում։ Կյանքում շատ նեղվում եմ։ Դուք եք նեղվում։ Շատ նեղվում եմ, որ այո։ Լսում եք որի մասի մատ, այդ ռոբին որտե բռնենք բան։ Չեն լիմանը որ դուք իրան մայր։ Բայց դուք կարող եք հանձեր պիստոլետը։ Մամիչեն ցավոք չունեմ։ Խառնի, խառնի։ Ցավոք չունեմ, լավն է դուրս եկա։ Ես պատկերացրեմ, եք հիմա ինչքան այլոներ կա տեղ, որ խառնում ես, ինչքան այլո կա։ Մի քիչ էլ ես յուղից դիր, մի երկու գթալ։ Միջալուց ռեդի յուղերում տրանսժիրերը 2%-ից ցածր են, գիտեք։ Էդի գթալով խառնի։ Ձեթի նման, արդ բռնի, դավայ։ Բողջան, խնդրում եմ արագ, սենց հարթացրու, տարածի։ Ռեդի յուղերը համապատասխում են բոլոր եվրո ստանդարտներին։ Հերիքա, Բողջան, հերիքա, տարածի, հարթացրու, դիր, արագացրու, չի հասնի։ Ձերով, իսկականը ձերով են անում, իհարկե։ Փող, արագացրու։ Փող, արագացրու, փող։ Ինչպես էր կոպվում փողը։ Ահա։ Խորը։ Եփեք ուզում ամուսնացնեք Պողոսին, դիքի մայրը։ Դեռ շուտ է։ Դե հասկանում եմ, որ դեռ շուտ է, բայց ինչ որ դուք ձեր համար է։ Թեև եթե ինքը ուզի։ Եվ վակավա վաղն է ուզում։ Եթե ինքը պատրաստ է։ Բաժակը կես բաժակել դիր բրինձ։ Բրինձի համար չէ՞ դերը, ջուրը բաժակով չպետք է լցներ։ Ուղղակի կես բաժակ բրինձ։ Կես բաժակ բրինձ։ Այդ պրոցեսը մի քիչ ավելի դժվար է, քան ջուր լցնելը։ Ահա, Պողոս, բաժակը դիր ներքև, սենց բանով մը։ Այտենց, այտենց։ Ահա պատրաստ չի դեռ ամուսնա։ Օ, չէ, չէ։ Չինացիները ասում են, ինչքան բրինձ բաժակը լցնելուց գցեք բաժակի կողքը, այդքան տարի հետո պետք է ամուսնան։ Հիմա փորձենք հաշվել։ Պողոս ջան, 1 2 3 4 5 6 7 8 չէ։ Գթալով ախ։ Գթալով։ Գթալով ախ։ Դե լավ, ձերքով արա, գթալի ժամանակ չունենք։ Այտենց։ Ահա։ Վերջ։ Հիլ, շաֆրան։ Շաֆրան։
Բայց գտալ ամենայնդեպս պետք է որ խառնես։ Միջալուց դու գիտեք ինչ արժե մոտորապես սրանք։ Դու քանի որ ոստիկանությում աշխատել եք, օրինակ հաստատ գիտեք կոկայինի գրամը ինչ արժի։ Հերոին։ Ինչքան մամ։ Ասեմ որ հի և շաֆրանի գրամը արժի կոկայինի չափ։ Կոլումբիական մաքուր կոկայինի չափ, պատկերացնում եք։ Պատկերացնում եմ։ Այսքան։ Ահա։ Խառնի։ Օ։ $200 գցեցես որ։ Բայց մեր մոտ այդպես թանկ չի, եթե ուղղատում եք։ Ուժեղացնեմ, հա։ Իլյու շաֆրանը։ Իլյու շաֆրանը։ Մի փոքրել յուղ։ Եթե մի փոքրնա երկու, հա, մի փոքր ոստիկանական։ Այո։ Մի փոքր ոստիկանական, երկու քթալ։ Էլի, էլի, էլի։ Մի փոքրից դու մեծ քթալի կեսն էլ, բայց վերջապես։ Ա, չի եփել ոչ այդ, ոչ։ Էն։ Ո շատ է այս։ Դիր, դիր, փակի բեր անարագաց։ Ինչ խոսա։ Ինչու եք զբաղվում տանը, երբ որ ազատ եք լինում, բոլորը սերիալը նայել եք, քննարկել եք, իմպրովիզներ արել եք խոհանոցում, այդպես արդեն ազատ ժամանակ։ Այդ ամեն ինչ անելուց հետո արդեն ժամանակ չի լինում, այո։ Քննել, քննել եւ պատրաստվել հաջորդ օրը։ Այո։ Այն փոքրիկ ամանը բեր բրինձը դրա մեջ լցնենք, սիրուն սենց տեղավորենք։ Այո։ Էս, ահա։ Այդա, հա։ Այո։ Շատ կա ջուրը որ քաշի, չեմ տեսնի։ Նու, բաց, բաց, դուք էս են սրճկոտ եք։ Բաց, բաց, բաց։ Բաց, բաց, բաց արա, պատուհանդ բաց արա։ Այստեղ։ Համել, համել բարմեն եմ։ Օ։ Ահա, տեսեք, ինչ ենք անում ունենք, այսօր հրաշալի այլոյի բալի կոմպոտ։ Այլոյ բալիկ։ Մամ, ինչ անենք այս ջուրը շուտ գնա։ Այդ ջուրը չի կարա շուտ գա, կարաս։ Կարամ կարաս հողեմ։ Լա բրինձ եք, լա լա։ Մի հատ տեսնեմ, էլի բարձացրու տեսնեմ։ Հլա, չի եփել։ Չգիտեմ, մի ոպե։ Փակի, փակի։ Չէ, չի եփել։ Փակի դե։ Բա ոնց ա լինելու։ Շատա ջուրը մեջը, շատա մեջը ջուրը։ Ես հատիկները։ Այ շնորհակալություն։ Հա։ Տեսնում եք ինչ հրաշալի կոմպոտ է առած քաղաքական։ Բարև ձեզ։ Մաքսիմում միլքն է եկել մեզ մոտ խտացած, խվածք է բերել ձեզ։ Կրեմը պատրաստված է խտացած մաքսիմում միլքով։ Միշտ թարմ, միշտ համեղ, միշտ բնական։ Մաքսիմում միլք ինչ չեք տալի արդեն, հա։ Ես հասկանում եմ որ անգամ ոստիկանական շանտեղ ինչ չեք դնում, բայց շնորհակալություն։ Ողոս դու եկեր։ Շնորհակալություն, շատ համառ է։ Պողոս բացի թող այդ ջուրը լրիվ դուրս գա, բացի։ Բացի որ ջուրը ծնդի։ Ահա, գոլորշիանա։ Բայց մեզ են հա։ Մարտա տեղ դնում։ Ես է գիտես թե ուրիշ է։ Մերսի։ Մերսի շատ։ Ահ, սա տեսակ ինչ քնթի բան արեց օրինակ։ Կապս։ Գնանք։ Մաքսիմում միլքը տեղական, այլոն տեղական, մենք տեղական։ Շատ համեղ է միջալից։ Տեսնում եք։ Առաջակը բերում տնականից։ Ոնց որ տնական կոմպոտ խմեք։ Կարակ բերեք, լցնեք։ Պապիկին ասեք, որ իմպրովիզ է կարը։ Բայց վերջում կասեք, որ այելո կոմպոտներից։ Տիկի Մարիանշիչ, ինչի հատկապես դեղին բրինձ։ Առհասարակ հնդկացիները ասում են, որ հնդիկները ավելի ճիշտ։ Հնդիկները ասում են, որ դեղին ավելի բուժիչ է։ Հնդկական, գիտեք, համ ավելի համեղ է։ Ինձ դա դուր է գալիս, հետո համեղ է։ Եվ եփելուց ինքը չի փափկում։ Ինչքան է շատ եփի, չի փափկում, հատիկ է լինում։ Սա այս խոսքերը հիմա մենք ասում ենք շեֆ խոհարարին, որ անգամ եթե պին դեղավ բրինձը, դեղինը չի փափկում։ Այո։ Տենց է, մենք տենց ենք նախատեսել, որ պետք է պին լինի։ Ապրի Պողոս, ապրի։ Մամ, ես ինձ թվում է եղելա։ Քիչ ժամանակ ունենք, Պողոս։ Ինձ թվում է չէ, պետք է փորձես։ Հա։ Անջատի դա ջուրը լրիվ քաշելա։ Հա։ Պողոս, ասեմ որ եթե դու մոտենաս այստեղ, կտենաս որ կանանչ ոլորի գլխիկները սևացել են։ Աու։ Ի՞նչ գիտեմ, դա կատաստրոֆա է, թե իմպրովիզի տեսակ է։ Վառվում է, գնա նա այ տես։ Թող էդի, թող էդի մի վարքյան, թող գնա տես վառվում է։ Գնա, թող գնա տես վառվում է։ Դա նոր երգն է։ Նոր երգն է։ Պողոս վառվում է։ Պողոս վառվում է, մի ոպե 22 վարքյան։ Պողոս, ամեն ինչ քո վրա է, մարդ, որ ասում էի փսակվի հիմա։ Էս էլ որ ջուրը մեջն է ախր, մեկը չի լինել ունենց, ոնց որ մաման ուզում էր իքը։ Այո, ոչինչ, այնպես կդնի, հենց այդպես կդնի ամանը։ Այո, ինձ թվում է սենց կարելի է։ Դավայ։ Արագած շու, Պողոս ջան։ Իմպրովիզներին։ Հələ տեսնեմ։ Այ հա հա, լավ, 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 դիր։ 57 վարքյան արագացրու։
Պողոս, խնդրում եմ, շուշուտ, այդի հենց ըտենց կդնես ափսեի մեջ, լից, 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 ուխ, բրինձը լից այդ ափսեի մեջ, ուրա, միրո, ինչը, կթալ բեր, Պողոս, վայ, վայ, մի քիչ արա, 40 վարկե մնա, ծակ տղա, դատարկ ես տանելու, արագացրու, 20 վարկե, Պողոս, արագացրու, մի գուցե գակ օգնեք իրան, էգ, սխմեմ արդեն, սյո, լավ, Էրիկա, Էրիկա, բրինձն էլ դիր կողքը, կողքը դիր, սյո, բրինձ, այդենց, հենց տենց կողքը դիր, ահա, դիր, այդենց, դիր, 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 էն մեկն էլ, էն մեկին էլ լից, ուտ, Էրիկա, էն մյուսն էլ լից, վեց, շուտ արա, հինգ, չորս, պրցի, վերջ, էլ ինչ եք սեղմ, ու կարող եք արդեն չսխմ Բայց լավ չափով եղավ, չէ, բրինձը։ Մի անգամից զգացում ա, որ պրոֆեսիոնալ արե։ Պողոս ջան, որն ես խոհարարին ուղարկելու, շեֆ խոհարարին, որը տանել։ Այն խոհարարին ուղարկի, սա շեֆ խոհարարին։ Կլսենք մամային։ Մամայի փածն ուրիշ է, մամային միշտ լսել է պետք։ Ձեզ բարի ախորժակ, այդ բարին էլ հետո դուք կասեք էլ բարի էր, թե չէ։ Ախորժակ տեսքից նայում եմ, ընտիրա, ոչ հոտել էր լավ լսի, ֆանտաստիկ է, ուղղտան է։ Հիլի հոտը գալիս է, կոնը։ Հիլի հոտը գալիս է, այդ կողմում ասեցին, որ ինչ-որ լավ հոտեր ա գալիս, չգիտեմ։ Դե հիմա բարի մաղթանքներ, բարի ոստիկանական մաղթանքներ։ Այ, բարի ախորժակ, ինչ ասեմ, լավ արդյունքներով։ Ուղղակի բարի ախորժակ։ Այո։ Այսքանը։ Ալիս մուսիս փորձան։ Միսա եփված էր։ Նորմալ եփված էր։ Բրինձը լավ։ Նորմալ էր։ Ուղղակի բրինձը լավ եփված չէր։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ։ Շատ ուրախ եմ կրկին միասին լինելու համար, տեսնենք թե այս մասնակիցը ինչ է ուզել փոխանցել մեզ կերակրատեսակի միջոցով, այսինքն յուրականչուր կերակուր պատրաստող պիտի ինչ-որ մի բան փոխանցի ճաշակուղին, և տեսնենք հասկանանք փոխանցածը, թե ընդհանրապես փոխանցածներ մի բան չի լինի։ Բրինձ, հավի միս, նախ ասեմ ուղղակի մի անգամից, կերակրատեսակը հարդարված չէ։ Շատ դեպքերում, երբ որ մի բան փորձում ես, ամենիչապես արձագանքում ես, արձագանքում ես շատ համեմունքից կամ շատ ինչ-որ մի յուրահատուկ համից, որը ծանոթ չէ քեզ, բայց այստեղ շատ այսպես հուսափողական բան եմ զգում, այսինքն համարձակության պակաս կերակուր պատրաստելիս։ Բրինձը երևի լսել են ալդենտը, հա՞։ Չգիտեմ, ցանկություն միգուցե եղել է, պատրաստելիս չեմ տեսել, բայց չի ստացվել, ինչ-որ մտածել են, այդպես էլ է լինում։ Ուրեմն մի անգամ Վարդան Անին Գլումովը Շանթի եթերում, սա անեկդոտի սկիզբ իրականում, սա մենք սկսում ենք մեր, այսպես ասած, խաղի երկրորդ մասը, և ժամանակն է պարզաբանել, թե ինչ է այստեղ գտնվում, կամ ով է այստեղ գտնվում, ես միշտ վախենում եմ, միգուցե մի օր գոնե կբացենք, մի ինչ-որ կենթանի կլինի, թռնի կամ կսողա, չգիտեմ, գախնի բաղադրիչ համար երկու, ինչ ենք պատրաստելու խոզուկի մսից, միսը ֆրանսիական ձևով, Le France, խոզուկի միս, Le cochon Le France, Ну, մոտորապես իհարկե Վարդան Պետրոսյանը ստել էր կոշիկով կտար գլխից, բայց ստեղ չի նա։ Փաստորեն պատրաստելու ենք խոզուկի միս ֆրանսիական ձևով, ինչը պետք մեզ դրա համար։ Ունեք 1 րոպե ժամանակ, եթե վերհիշեք այդ ամեն ինչը, պետք է ձեր սիրելի ամուսնուն ասեք, և նա շատ արագ, չնայած նա 2 անգամ ձեզ ծանր է, շատ արագ պետք է ձեր ճկուն մտքի ետևից հասցնի։ Վարդան, պատրաստ ես։ Գնացի։ 3-2-1-0 Կարտոֆիլ 3 հատ։ Քանի հատ։ 3 հատ։ 3 հատ։ 4 հատ կամ 4 հատ բեր։ Չէի, ուրիշ։ Ցծվասեր։ Ոնես լավ, ստեղից ասա, հետո սառնայից, երևի պոմիդոր։ Բանջարեղեններից ուրեմն բրոկոլի։ Բրոկոլին, հա, բրոկոլին կլնի գարնիր որպես, հա։ Օկեյ։ 20 վարկյանում բերեցի։ Բուղարական պղպեղներից բեր, տարբեր գույների։ Շուշուտ, Վարդան, շուշուտ, արագացրեք։
տարբեր գույնի բուլղարական փոխվեր։ Տարբեր գույների։ Համեմունքների անցեք, շուշուտ, Վարդան, շուշուտ, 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 սոխ-սոխ վերելա։ Վերելեմ, համեմունքների աղ եմ բերում, ինչ կարելի։ Ջուրան, ջուրան եք ես անի ասկրը պրծիք։ Պղպեղները երկու տեսակի։ Պղպեղները երկու տեսակի։ Թթվասեր, մայոնեզ, հոլանդական պանիր, հոլանդական պանիր, ուրիշ, բուսայուղ, բուսայուղ, կանաչի երևի, հա, կանաչի, կանաչի ընդեղ, ահա, երեք, երկու, մեկ, վերջ, վերջ, ուրեմն ֆրանսիական ձևով միս պատրաստելու համար մեզ պետք է մայոնեզ, հոլանդական պանիր, աղ, պղպեղ, կարմիր և սև, լոլիկ, բուլղարական բիբար, գազար, կարտոֆիլ, սող, բրոկոլի, խառը կանաչի, յուղ և ձիթաձետ։ Այսքանը կարծես թե ոչինչ չեք մոռացել։ Չեք մոռացել։ Շատ բարի։ Տալիս եք ձեզ ուղիղ կես ժամ ժամանակ և եթե պատրաստ եք հոգեպես պատրաստ եք, դե 3:45 գնացինք։ Բայց թավա այդտեղից։ Ինչ է կան։ Ջերոցի թավա չէ։ Մսի համար։ Ջերոցի, ապակու։ Ինչ է կանում, բացատրեք, որ հերոստատիտողն է հասկանա։ Սկզբից ուրեմն ֆիլեն ենք դասավորում թավայի։ Ֆիլեն դասավորում։ Առաջին շերտը լինելու է թավայում ֆիլեն։ Շերտ-շերտ պետք է փաստորեն լինի։ Հա, շերտ-շերտ թավայ։ Առաջինը լինում է ֆիլեն, հետո։ Հետո մայոնեզն ենք սելու վրան ու եթե յուղով ենք պատրաստում, յուղն ենք դնելու։ Հետո յուղը, հետո նոր մայոնեզը։ Գթալը որտեղ է։ Հեսա։ Հետո կավելացնենք սոխը, կկտրատի կավելացնի։ Հիմա առաջին ինչ անեմ, ես միսը մարացնեմ։ Չէ, մի մարացրա։ Նայեմ էլ ինչ չափսի է։ Շերտերի, հա՞ երևի։ Հա, ման բարակ շերտեր դե։ Ուզում ես վաստակավոր երկիչ դառնա, թե վաստակավոր արտիստ։ Թե ուղղակի վաստակավոր։ Ճիշտ ասա։ Մեծ վաստակավոր։ Ավելի լավ երկիչ։ Ավելի լավ երկիչ, որովհետև դերասանի մասնագիտությունը չնայած սովորում եմ թատերական ինստիտուտում, բայց ավելի շատ իմը երգն է, երգեցողությունն է։ Բայց ավելի շատ երգեցողություն։ Ահա, անի դու քնչով եք զբաղվում։ Բժշկական համալսարան։ Ան միսը կտրել եմ, ի՞նչ անեմ։ Դեռ սովորում եք, հա։ Ահա։ Դասավորի։ Դասավորի։ Տակ ինչ որ բան լցնեմ, հա։ Չէ, անմիջապես դասավորի։ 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 Անի դուք ապագա ինչ բժիշկ եք։ Ստոմատոլոգիական ֆակուլտետում եմ սովորում, նեղ մասնագիտական, երևի դիմացունետային քիրուրգիա կամ օրթոպեդիա։ Այսինքն, Վարդան։ Այսինքն հետաքրքիր կյանք ենք ունենում, որ նա միշտ երիտասարդն է, ոչ միայն հոգում, այլ նաև հոգուց դուրս, այսպես ասած։ Երիտասարդ։ Միջալոց մեր մոտ հետաքրքիր փորձ կա, Վարդան, որ մարդիկ նայում են, հետո տեսնում են, որ սա լավ մասնագետ է, օրինակ լավ խոհարար է, հետո աշխատանք են հրավիրում։ Դու կարող ես երգել, քեզ լսեն Լասկալայում, որտեղ նա դիմադիտում են ուշադիր։ Եվ հրավիրեն քեզ գիտե Լասկալա։ Ուզում ես։ Չեմ բացառում, չեմ բացառում։ Մի անգամից զգացում եմ, որ քելքը գլխին տղա է Ռեդին, մաշկի համար շատ։ Այ միջալոց մենք էլ տանը մենակ Ռեդի ենք օգտագործում ես։ Մի քիչ է ձեռքերիդ քսի, Վարդան։ Ձեռի կրեմի տեղ։ Հետո։ Սոխը կտրատի։ Սոխը կտրատի։ Մի հատ։ Հա, կիսալուսնաձև։ Կիսալուսնաձև։ Նախ մոքրի։ Բացատող մի մոքրի։ Շատ։ Ես ընդեղ ոնց որ ես երկրորդը խաղալ ինձ օգնեց, էլի ստրեսի ենթարկվեցի։ Երկրորդը ինչ։ Որ երկրորդը ես խաղացի, ընդեղ թեթև ստրեսի մեջ էի։ Ասպասի ձերոնցը հակին, որ ես հանկ։ Դա ոնց էր օպերացիայից պատկերացում, անի մտնի օպերացիա ու ձերոնցներ հակած չունի։ Ինչի ստրես ապրեցի, ուզում հասկանալ։ Դե որովհետև նայում էի ժամանակին ու տենում էի։ Հա, ռոբը որ չի հասցնում, ասում եմ ժամանակի մի նայի։ Չեմ կարա, չէ՞։ Անին թոնայի, դու մինայի։ Անի հա դունայի, այս արձագանք եք մեկ-մեկ ասեք։ Բանաց սան լուսնաձև էր, չէ՞ ասա։ Հա, բայց շատ խոշոր կտրացիր, լավ չի։ Լավ դե ոչ։ Անես պրոստը վրան ասենց։ Հա։ Գեղեցիկ շարի, գեղեցիկ շարի, պրոստը վրան չէ։ Չեմ կարա գեղեցիկ ստեղ մեծ սոխ։ Չես կարա։ Գեղեցիկ կին ես ընտրի, չես կարող գեղեցիկ սոխը շարես, Վարդան, լավ էլի։ Միջալես Facebook-ում գրում են մեր հրոստատիղթները, որ մթերք շատ եք փչացնում, մի քիչ ավելի խնայողաբար խնդրում։ Ճիշտ է։ Այո, այո, որովհետև գներեք ժողովուրդը փոքրիկ, այո։ Հա, շատ փոքր։ Նայեք, ակուրատն եմ անում, ինձ չեմ վնասելու, խոստանում եմ։ Դից մտածում եք, որ լոլիկը չմրսի, բա ի՞նչ բարի է ձեր ոմանք։ Բա, բարի մեծ արջուկի նման։ Արջուկ անվանում եք նրան արջուկ։ Արջես։ Եթե անկեղծ։ Իսկ Վարդան, դու ի՞նչ ես անեն ասում։ Նապաստակս։ Չէ։ Ի՞նչ ես։ Ռոզնիս, ի՞նչ ես մա։ Չեմ ասի, եթե։
Ce mă ասում, ես չեմ ասում այն դենց բաներ ասա որ պետք։ Փիսիկ բան, օրինակ ինձ որ նայում եք մտածում եք ես կարամ փիսիկ ասեմ։ Ես չգիտեմ, ես դենց բաներ եմ մեկ-մեկ նայում ու հետո չեմ մտածում, ես Kevin Spacey-ից է չեմ մտածում եւ չեի սպասում, բայց տեսակ ինչ եղավ մարդը կանգնեց ու ասես տղա մարդավարի։ Ինչ ա սիրում երկել Վարդանը։ Ճաշակներ համընկնում են։ Չէ։ Չէ, տարբեր են շատ։ Շատ տարակ արձակ անկեց, որ սխալ ճաշակ անկա։ Օրինակ, դուք սիրում եք ռոք, նա երգում է, չգիտեմ ինչ, հա, թե ո՞վ։ Չէ, ես տարբեր երաժշտություններ սիրում, տարբեր ժանրերի։ Ինքը ավելի շատ մի ընթացք կար, որ ավելի շատ հայկական էր լսում։ Լսում։ Ես, հա, լսում։ Հայկական ի՞նչ է նշան, հայկական տարբեր էր ինքը։ Նո, հայկական էստրադա։ Օգնեց ածկմես։ Ռոհացիչ փշուջը կտրվում։ Խոսիր սիրելիս։ Աղբպեղ։ Սա փոքր է։ Լավ, ու այդքան էլ ցրեց։ Կարմիր։ Բայց ամբողջը չօգտագործես, կարմիրը մի քիչ-քիչ ավելի։ Ամբողջ փխվերը չօգտագործես, այո։ Եվ հիմա ինչա լսում։ Հայկական էստրադայով տարապեց անցավ դա, այդ պերիոդը անցավ իր կյանքում։ Հիմա ռուսական էստրադայը լսում։ Արտասահմանյանը լավ է լսում։ Իսկ ինձ ասում, հայկական էստրադայից վատ բան չի կարող լինի, բայց փաստորեն կա ռուսական էստրադա։ Նո, ռուսական էստրադայից։ Գոնե գնա գոնե մատ Ստաս Միխայելը լսում։ Չէ, Միխայելը չի լսում։ Այլևս չի լսում։ Եկեք անցնենք վերջի փուլին։ Հիմա ի՞նչ է լսում։ Հիմա երեք ի՞նչ է լսում։ Երեք։ Երեք։ Չեք տանեմ, չի ուզում ասեմ։ Բայց չեմ ուզում։ Համաձայն։ Չեք ուզում, լավ, ամեն։ Black Star-ը երեք լսում։ Black Star-ը լսում։ Էս իրա։ Էս Միրապե, էս ի՞նչ։ Չէ, չէ, արդեն կարաս որ Շիվան չան է սպարտված ուզում։ Ինչի՞։ Համաձայն չեք։ Black Star-ը լսում։ Իս դուք Ինքը ուզում է Վարդան Խաչատրյանին լսի ու տենց էլ լինում է ասում։ Ում Խաչատրյանին։ Վարդան Խաչատրյանին ուզում է լսի։ Սեր ու երաստվեք, լուր ու բարև բերեք։ Դա ինքը չի ուզում, դա ինքը ընտրել է ու վերջ, հետեն ձիսնա որ չի փոխում, այսքան հիմա դիսկով չի, հիմա արդեն ես։ Ան, կներեք մի հատ էլ էլի ձեզ խանգարեմ, ես վրեն ու վսյո, հա։ Բանիր եմ ցյորքե։ Մայոնեզը մի հատ ավելացրա։ Մայոնեզ ինչքան կա ավելացրա։ Պետք է դեռ եփի ժորթի մտա։ Դա ուրեմն բանիր է ավելացրա։ Բանիր եւ ինչքան բերել է լցրել եմ։ Համասերված։ Համասեր նշանակում է ինչ։ Հավասար։ Հավասար։ Ոյ մամա ջան, Kevin Spacey-ից հետո ես նորից սենտիկա մոտս գսում։ Այս վсё, գնաց ընդե։ Ահա, ջերոս։ Դավայ։ Եփիր ջերոց։ Եփիր ջերոց, եփիր։ 19 րոպե։ Չմա հերիքա մի բան ավելա։ Չէ, մասին հա, բայց ես ուրիշ գործ եմ։ Չէ, 170 էլ։ 170, իշ։ Անջան, չէ՞ թե բարձը, ինչքան է հիմա։ 200։ Հա որ շուտ է, փիչի է փելու 10։ Հիմա ինչի անում։ Հիմա փաստորեն գարնիր։ Քո գազարի ծայրն էդ ի՞նչ էր։ Ժորժան, մի քիչ քնքեմ գործ անում կներեք։ Հա, դուք միացրած ո՞նց անեմ, որտեղ ես ժամանակ։ Վարդան, լավ։ Լավ, ուզեմ հասկանալ, այո, հիմա արդեն հանգիստ խճով կշփենք էլի։ Արդեն կշփենք, այո, ես մի հատ առանց այլոց զեյթունի չեմ կարող շփվել։ Հա, չէ, ես էլ ունեմ սկուտա։ Մասերի բաժանի մանը տենց երկարությամբ։ Ու ասեմ, որ դու մտածի նրա մասին, որ դու դեռ չես երկի, ես պիտի երկես անպայման, քանի որ դու երկես։ Այսօր երկում եմ, խնդիր չկա։ Երեք մասի բաժանի։ Հա։ Այսինքն մաքրի, բայց նոր։ Մաքրի, մաքրի, մաքրի։ Այսօր բանկը երկեմ, երևի Լեբլե բիջիների խմբերքը կերկեմ, տես։ Վարդան, եկեք մի պահ, քանի որ դուք համ էլ դերասան եք։ Իմիջալուց ի՞նչ եք մտածում, Վարդան լավ դերասան է։ Թե ավելի լավ երգիչ է։ Ճիշտ, իր վրա մի նայեք, ին վրա նայեք ու պատասխանեք։ Այս ենք ավելի լավ երգիչ է, քան դերասան։ Սենց է, սենց։ Ավելի լավ երգիչ, քան դերասան։ Սա լավ է, լավ։ Դիսապտուղ է կան մնացած դիտապողները։ Վարդան, պատկերացնենք, որ Անին դեր ձեր կինը չի։ Այո։ Եվ դուք եք, որ դեք ապրում Անի։ Այսինքն ապրում եք։ Ապրում էինք։ Նո, ձեր պապա, մամա։ Միջև ամուսնանալ։ Միջև ամուսնանալ։ Երկուսով Հրազդանում էինք ապրում։ Հրազդան քաղաքի որ միկրոյում։ Չէ, Հրազդան Աբովյանի նման չի, մի հատ միկրոյում։ Միկրա։ Մի հատ միկրոյում, մի Աբովյան քաղաքի նման չի, առաջին միկրոյում։ Ոբշեմ, բոլորդ միտեր եք ապրում Հրազդան։ Չէ, ես Հրազդանում ապրում եմ Կոճոր թաղամասում, հենց այդպես է կոճվում։ Միկրո թաղամաս։ Միկրո, ես հիմա ապրում հանգարի, Վարդան։ Պատկերացրու որ Անի միկրոյում է, դու էլ եկել ես եւ սերինալ ես երկում, ի՞նչ կերկեր որ նրան։ Սերիոզ։ Այդ ձեթը մի քիչ քիչ օգտագործի, այդ։ Ախր այդպես է, պետք է չեմ կարալու բանանեմ ժարիտանը ոքիր դիսնեմ։ Վարդան։ Անի ի՞նչ անեմ եսի։ Դրա վրա լիցրա։
այդ բանջարեղենը։ Եթե իրա հետ է կանցես, պետք է սպասես նա տականա։ Սկզբում ավելացա բրոկոլին, բրոկոլին կավելացնես։ Դուխովկին նայում են գոնը։ Պակել է սենատ միկրո երկելու տղեկ հնդե կանգնած են, որ ուզում են քեզ տփեն, դինես բան երկես, որ համանին դուր գաս, համ տղեկը վախենան, որ չմոտենան քեզ։ Մենք աշտոմի զավակներն ենք, չենք վախի։ Սա սերենադ է սիմված աղջկա համար։ Մանր ուներ փորձանքներից չենք փախչի։ Մենք դեր փոքրուց մի սիրել ենք աջություն, ինչ էլ որ լինի չենք հանդուրժի պարտություն։ Ես զարմանում եմ անի վրա։ Մենք դեր փոքրուց մի սիրել ենք աջություն, ինչ էլ որ լինի չենք հանդուրժի պարտություն։ Էդի այդ երգը երեք Պողոսին էր հիմա վերաբերվում ավելի շատ, հա՞։ Չէ, գիտեք է այդ երգեցի, օ, որ ասացիք կողը տղեկ կա, հա՞։ Ահա իրաց էր, սկզբից նրանց։ Այ, այ, այտենց իրանք վախենային, հետո։ Մենք ծեց ու ջարդ պատվակա։ Գազարա։ Թող իմանան։ Համել, ոնց որ հայավար էլի սկզբից մերը դնենք։ Թավանուղի։ Այնտես պիծեցենք, որ հիշեն, որ հարսան։ Հիմա պատկերացենք երկրորդ սերիանը, միկրոյում ձերը դրել եք, բոլոր տղաները ձեզանց վախենում են։ Հիմա ռոմանտիկ որևից է։ Հա, արդեն վախում են։ Արդեն վախում են, արդեն պարզա, որ Վարդանը համար մեկն է։ Հիմա տղեկը հավանել են ձեզ։ Հիմա մնում է Անին հավանի։ Անի, դուք էլ միանգամից մի ժպտացեք, մի ժպտացեք, ցաներ պահեք։ Չեմ հասկանում, ես էլ։ Ես էլ Անի հայրն եմ, մտոմ ու ցեն ջղայնացած։ Էսով էր։ Անի, էսով աստե։ Վարդանը։ Վարդանը։ Ոնց որ Վարդան Մամիկոնյանն էլ ի՞նչ երկեր էր երգում։ Չեմ հասկանում։ Հիմա ի՞նչ անենք։ Հիմա անցնենք ռոմանտիկայի դաշտ, հա։ Հիմա ռոմանտիկայի դաշտ, ես պապան, ձեր պապան ծխում է։ Չէ։ Չէ։ Բայց ինձ հանդիպելուց հետո ծխեց մի որոշ ժամանակ։ Լավ, պապան գնաց ֆուտբոլ նայելու, դուք կանգնած եք պատշգամբում, Վարդանը կանգնածա, որ հարգում եք ապում։ Չորրորդ։ Չորրորդ։ Վարդան ներքևից վերևալ։ Դավե Վարդան։ Ջանո էստաս մաս ա մի լադո։ Ամենավերջին։ Կորասո։ En el alma solo tengo soledad. Չի լսում էլ վեր։ Սյո վարվա վնդե, ապեր։ Ես հայրը երկ չի գիտի, ես ինչ է, իսպանացի է, իտալացի է, ապա վերադարձել է, էլի։ Եսով Անի, եսով այս, ես Վինի Պուխի նման ազնավորություն որ դե երկում է, չգիտեք, չգիտես, դե միատ ջուր բերեցու գլխին, ես ինչ բան էր, տղաջան դու ում տղան ես, գնաս տեղից, ես ինչ վիճակա։ Բայց քարտոշկա արդեն կրկում եմ։ Լավ, իսկ իրականում ձեր ծանոթությունը ինչպես էր, կամ որտեղ իրար իմացաք, ոնց տացվեց։ Ասեմ, ուրեմն ավակ դպրոց, ինքը միկրոշրջանից եկել էր մեր թաղամաս ավակ դպրոց ու ես այնտեղ սիրահարված էի ուրիշ աղջկա։ Դու հա, այնտեղ գնում էի այնտեղ դպրոց ուրիշ աղջկա համար, որ իրան տեսնեի։ Միջած մեր բոլոր մթերքները լվացված են։ Հա, ես դե դրա համար էլ։ Այո։ Եվ դու ուրիշ աղջկա սիրահարված ես, կան սիրահարված ցենս սիրակորույս բառերը էլի, որինը։ Չգիտեմ թե ոնց հանդիպեցի Անին դպրոցում։ Ու սերը 180 աստիճան փոխվեց, ու կյանքը փոխվեց։ Ես զգում եմ, որ կյանքը փոխվեց, որովհետև տեսա, սիրեցի, հաղթեցի, ամուսնացա։ Ինչպես ասում էր Ժաննադարկը, գրակի վրա մենակ ինքնա պակաս։ Ամեն ինչ դրած է դա, մարդ, ես չեմ ասում։ Ինչ կտրեմ, աչք։ Լոլիկը կիսալուսնա։ Լոլիկը պետք է պապակեն վրան։ Չէ։ Այդ զարդարելու համար ցս կողը։ Օկեյ։ Վարդան ջան։ Ու կանաչին արի։ Համոզված ես, որ բրոկոլին արդեն պետք չի հանել։ Չէ, ես։ Բրոկոլին ասում են առասարակ մի քանի 30-40 մարդյան պետք է ասում, ուրեմն մի կարտոֆիլը, գազարը արդեն տոնց փափուկա, կարա։ Գազարը չգիտեմ, բայց բրոկոլին արդեն էսենց է, է։ Տակ։ Մի տեղ ես ուզում հանես, հետո նոր կբախշես, հա։ Չէ, սրանք սաղ իրար հետ չի լնելու, հա։ Երկու վայրում պետք է դնեք։ Օհ։ Անի մի գուցե դուք բակ մի հատ նայեք, թե ինչ միջա։ Չէ, դու իմ ժամանակից գործում ես, չէ, գնա իմ ժամանակը։ Այ, գնա։ Ինձ լսեք, պապանով աստեր, եկեք։ Նայեք, ինչ կա։ Կարամ չեմ։ Կարակ բացի, կարո, ես ես կարամ օգնեմ։ Անի ժամանակը սարակ հետ գնա։ Այս կարաս հանաս արդեն։ Բրոկոլից հետո գիտնականները մոլդովական համոզված են, որ պետք է հանել գազարը։
Սենց են բրնիչների տունը։ Խելացի խորտը դուք պտի իրան տակ, ոչ թե ես։ Վերջում կարտոֆիլը պտի մնա եղբայր։ Բայց նենց ասել, խոսալով, բան, ժամանակնել… Ինքս առաջ անգամ չի պատրաստել, ոսում շատ լավ։ Ժամանակնել ոչ է թումա, ոչ էլ է։ Մերն էր, որ հարակարակ վազում էր։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով… Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Այդ անջատի դրատակը երեք։ Արդեն։ Հա, անջատի։ Բայց կարտոֆիլը հումա երեխեք։ Հա, որ հստակ պատարակաղով։ Ստուդի, բայց ես տեսնում եմ, որ ես կարամ էս ինչ որ ավել կա, բայց պետք չի մստեղի համար, մեջից պրոստը հանեմ, կարտոֆիլը ժարիտ լինի։ Ձեթը հանես։ Ոնց եմ դու։ Սկո։ Ահա։ Օկեյ, լավ բրցանք։ Լավ բրցանք, դե զոհերը եւ հույզերը, այսպես ասած։ Տեստը հեշտ էր, դրա համար տեստի պատրաստման եղանակը։ Ինչն էր, հեշտ, մի հատ գայր կայներ ընդ է, տենց 30 րոպեում բանան էր, տենց ընդեղից է ասեն էս հարա են, հարա երկի, պարի, կդրտի։ Անի, իսկ ինքը, օրինակ, արվեստի մարդ է, դրա մասին մտածել եք, որ դառնա հայտնի համաշխարհային մասշտաբներով, դառնա, օրինակ, չգիտեմ, Սերժ Տանկյանի մասշտաբների։ Կամ Ստաս Միխայելը, կամ լավ Ծիմտի, հա, հա, հա։ Պատկերացրեք, ինչքան գեղեցիկ աղջիկներ կուզենան իր հետ նկարվեն։ Մի հուզվեք հիմա, դեռ դա չի եղել։ Միգուցե չլինի այդ։ Այդ նորմալ է։ Բայց օրինակ ինչի՞ չլինի, որ։ Կանաչի կտրատես։ Մարդկան ներվայնանում է։ Ան կանաչի, պամիդորը չի ասի։ Սամիթ կտրատի։ Իմջալց Վարդանի Սամիթը, Սամիթը որնա։ Ցույց տուր իրան։ Էսի։ Ահա։ Այսա Սամիթ Վարդան, Վարդան Սամիթ։ Ու համեմա։ Ան, հա, մի օպե։ Սենս կանեմ։ Արդեն չես հասցնելու կտրատել։ Հասցնեմ, անի 3 րոպե կա։ Անի էլ է ինքնա ինչ կա, 3 րոպե 30 վայրկյան դայնստում առաջի Վարդանի սինգլը այդքան է լինելու։ Ոսկե ժամանակն է իրականում։ Մենք ընդհանրապես չձևավորեցինք։ Էփած միսը պիտի լցեմ ստե ու ու ինչ պիտի անեի էլ։ Կանաչի պետք է կտրատեցի կանաչի։ Մերը չէ, այլոյի զեյթուններն է, մի գողացեք, ես ձեզ նվիրում եմ։ Գնեմ էլի երկու հատ իմպրովիզում, ոնց էս դես էր ապսին։ Նոե։ Կանաչին չես կտրատեմ։ Կանաչին կտրատեմ, սիրելիս։ Դու միջև այլո զեյթուններով ինչ բաներ ես պատրաստում, ես ուզում եմ հյուրասիրեմանին։ Բայց ինձ էլ կտրատեմ։ Քեզ էլ լավ, քեզ է կտամ, հա։ Այլո կոմպոտ, դեղց եւ չիչխան։ Չիչխան հայերեն գիտեք ոնց է։ Աբլեպիխա։ Աբլեպիխա։ Ատրուսերան դարմել է։ Չիչխան հայերեն աբլեպիխա։ Սա հանակեր, իհարկե ես գիտեմ, որ օբլեպիխա ռուսերեն է, չիչխան։ Խնդրեմ, Վարդան։ Հա, գինձ չէ։ Միրապե ժողովուրդ։ Խուճապ, կոմպոտ խմի։ Հա, խուճապ։ Դե ֆիլմում ա նկարում էլի ինքը եղա, խուճապ։ Անի, բայց ինձ ասումա, որ պետք է ջերոս անջատել։ Հա, ջերոս անջատեք, ես եկա։ Անի, չէ, չէ, անի չանջատի, ես գալիս եմ։ Դե ու՞մ եք ախոս, ջերոս անջատեք։ Անջատեք, ես եկա, դու մաս։ Անջատեք դու։ Դրանց ու՞մ ատես բաներ, կախարդական մարդիկ կամ փոքրիկ չինացիներ, որ չեն երևում։ Արդեն իրան դիմացի տեղա դրել, դու լիքը ցարան։ Է, ջերոս անջատեք։ Դավայ։ Ոխ, չէ, լավ է, լավ է։ Ոխ, ես ինչ ոմ։ Զգուշ, չտքը, չկցես։ Տար, տար ընդե։ Չես կարա տանց հանաս, մի սկատակը, չես կարա։ Չլը։ Բայց են տակի ջուրը։ Նորմալ է, տենց պտիներ։ Հա, սոուսը նորմալ է։ Հումա մնացեք, այն է գեսպի բողոք եմ, հումա մնացեք, որովհետև ընդեղ գորն ասեց, որ 170 աստիճան, ինքա ասեց 200 էր, ասեց 170 իչասնել։ Օրինակը տե, ես չուզեցա ընտանեք անվեճի բռնվենք, հայտարակ չլենք մարդկանց առաջ, բայց դու ջերմ աստիճանը ոնց որ բան արեցիր, որ չգիտեմ, աչքիս մի բան սխալ եմ ասել, ընդ է դու ինատ ուզում էր, ես որ վարձակի։ 5, 4, 3, 2, 1, վերջ։ Օպրեք։ Լավ, դե հիմա որոշի, որը որին էս։ Ես ավելի ակուրատ եմ։ Այս խոհարարին։ Այս խոհարարին եմ, չէ՞ տան։ Ես ավելի, այս կողից մի հատ ճլփացել եմ ոնց որ։ Բարձ։
Բարև ձեզ։ Ցող եմ լավ հաստատ։ Համել ոնց եք։ Շատ սիրուն է։ Լավ եք։ Պետք է դուք ասեք։ Ահա։ Շատ սիրուն է։ Համնեմ։ Պետք է որ լավ լինի։ Արտակինը շատ լավն է։ Համնեմ։ Կտենանք մենք ձեզ կզանգենք։ Ահա, էլի զանգեք, սպասում եմ։ Մենք ձեզ կզանգենք, կապի մեջ։ Լավ, լավ, բարի։ Կզանգենք։ Գործ էին առաջարկում։ Արդեն։ Հա, բայց դե ասում եմ, որ ասում եմ գալիս ես մի անգամ նկարվում ես, եթե արդեն։ Դա ձեր կախարդական երեր խոսք ասեմ։ Սիրում եմ քեզ, շատ կուզեի քեզ ուտամ, բայց չեմ կարա։ Այսքանը։ Ահ, փորձենք տեսքից շատ գեղեցիկ է, բո, ինձ թվում է համն է լավը կլինի։ Ոնց որ եփելա միսը, չէ՞։ Պատրաստ։ Հա։ Համեղա։ Լավ էլ համով է։ Միսը եփել էր ու համով էր։ Ահա։ Բրոկոլից բացի ամեն ինչ լավ է։ Եվ այսպես երկրորդ մասնակիցը մեծ համբերությամբ արդարանք կա 50-ական թվականների խավարտը կարծում եմ տրված է հարմար, բայց գիտեք այս բրոկոլի կոչվող նոր տեղայնացված բույսի նկատմամբ մեր վերաբերմունքը մի քիչ հակասում է մարդու իրավունքների կոնվենցիային, շատ է տանջված, շատ է տանջված, այն ամենայնիվ կփորձեմ հենց բրոկոլից, վարված է ուղղակի և հաշվի չի առնած, որ մի քիչ վարվելուց հետո սպունգի նման ձեթը ներծծում է, մայոնեզ, մեր շուրջ գոյություն ունեցող համերից որոշակի բաներ այստեղ զգացի։ Այս մասնակիցը մի քիչ ավելի խոսելուց զատ մի քիչ ավելի աշխատել է կերակրատեսակի վրա։ Բայց այնուամենայնիվ ես նորից եմ կրկնում մթերքների նկատմամբ անողոք վերաբերմունք եմ տեսնում, որը միգուցե հարիր է ոչ պրոֆեսիոնալ խոհարարին, այնպես որ ներելի է այսքան։ Վերջապես եկավ այն պահը կուլմինացիան մեր այսօրվա խաղի, բոլոր մասնակիցները տեղում են, ես եմ տեղում անգամ եւ իհարկե բոլորիս կողմից շատ սիրված եւ հարգված պարոն Մամուլյանը, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ, նորմալ է ամեն ինչ։ Նորմալ է, մի քիչ մեղմ է ասված, բայց անորմալ է, այո։ Տեսեք, ես կերակուր պատրաստելու ձան նաև ունեմ աշակերտներ եւ սովորեցնում եմ, այսինքն յուրաքանչյուր անգամ երբ որ ուզում եմ հասկանալի դառնալ թե ինչպես պիտի պատրաստի, ինչպես պիտի մատուցի, ասում եմ դու պիտի պատրաստես սիրով եւ սիրելիի համար ամեն անգամ։ Այստեղ գիտեք, ես տեսնում եմ կերակրատեսակ ինչ որ ջանք, ինչ որ բան, միգուցե նաև միտք, բայց միթե մենք ուզենայինք, որ մեր միակը հենց այս տեսքով կերակուրում։ Ժամանակներ քիչ։ Այնուամենայնիվ պիտի գոնե միակի համար ժամանակ գտնել, ես տեսնեմ կարծում։ Ընդհանուր առմամբ համտեսեցի, կար համային որոշ բաներ կար, նույնը կարելի ասել այս մասով, բայց մի քիչ ավելի, չասենք հարդարումը այդպես լավն է, բայց ինձ հիշեցրեց 60-ական թվականների վերջը, այս կերակուրը մատուցում են։ Այստեղ միայն մի բան կա, բրոկոլին շատ զգայուն է ջերմային ռեժիմի նկատմամբ, շատ։ Հիշում ես, թե հա բրկել են բրոկոլին, շատ զգայուն է, ուղղակի կարելի է երասող ջրի մեջ նույնիսկ դնել 1-2-3 և հանել ու վերջ, մնացածը նորմալ է։ Սպանված բրոկոլին չհաշված, մնացածը նորմալ է։ Դե ինչ, ժամանակն է ստանալ նվերներ Maximum Milk-ից, կտացված Maximum Milk, սերով և սիրով, հանձնեք, խնդրում եմ, մեր այսօրվա հերոսներին, բարով վայելեք, համով վայելեք, շնորհակալություն Maximum Milk։ Միջալուծ նոր տարի է շուտով գալիս, բոլոր տան կանանց խորհուրդ ենք տալիս պատրաստել տունը թխված, օգտագործելով Maximum Milk որպես կրեմի բաղադրիչ։ Եվ իհարկե մեր նվերները Aello-ից, սա էլ է շատ հրաշալի նվերներ, տղամարդիկ բռնեք։ Մերսի, շնորհակալություն։ Այն մեջի զեյթունով խավիարը շատ համով է, խորհուրդ եմ տալիս փորձել։ Ահ, դե ինչ, կարծես թե ժամանակն է պարզաբանել, թե ով է այսօր գնալու այստեղից, Էլդորադո հիպերմարկետների ցանցի կողմից, փոշեկուլով։ Անի, տուն ունեք փոշեկուլ։ Հա։ Պետք չի էլ։
te miști pe peci. Pogos? Mamen. Pogos să ce ghide anca. Unec te ce. Pogos, Jean, tu nu unec poșecul, băi, mama lăsa petca. Harsa pet cu poșecul. Vor n-a arăși. Harsi hamara pet. Harsi hamar. Vrem să-ți miți harse tot poșecul. Laf, laf. Iese ce ghide, miscopes. Եվ հիշեցնեմ մեր սիրելի բոլոր հեռուստադիտողներին, որ այս հրաշալի ուտեստների եւ մնացած բոլոր ուտեստների նպաստադրատոմսերը կան մեր Facebook-յան էջում։ Մտեք, կարդացեք եւ պատրաստեք եւ հիշեք պարոն Մամուլյանի խոսքերը. Ոչ միայն բաղադրիչներն են պետք, ոչ միայն այդ ջերոցը կամ ջերմության, չգիտեմ ինչ մշակումներ, այլ նաեւ սերովը պետք պատրաստել եւ միշտ պատրաստել մեկ հոգու համար, այն մարդու համար, որին դուք ամենաշատն եք սիրում։ Դա կլինի ձեր մայրիկը, դա կլինի ձեր կինը, ամուսինը, Ալիկը, շունիկը, չգիտեմ, կապչուն, կարևոր որ սիրեք, ճիշտ եմ ասում ամենաշատ, դեր հայո, պատրաստ եք, բոլորը հուզված են, բայց ամենաշատ Անին, Անին է բռնեց, այլոն ես բռնելա, Անի մի ձեռով Անին բռնի, արջուկ, այ տենց, որ հանկարծ չընգնի են կոմ, եվ պաստորեն ակտիցիկ, Ռազդանի բնակիչներ այսօր ակտիվացին եւ Էլդորադո հիպերմարկետների ցանցի կողմից ձեր փոշեկուլը պետքեր, բայց ուզած շնորհավոր եք իրար։ Դե ինչ այսօր այսքանը, հիշեք ինչ էր ասել պարոն Մամուլյանը, միշտ սիրով պատրաստեք եւ հիշեք, որ մամայի պատնորիշ է այսքանը։